վերջերս այն սահմանափակումները, որը հնչեցնում են, Ռուսաստանի պաշտոնյաները, ուղղակի հարված է լինելու բոլորի համար, երկրի համար։ Եւ մենք ամիսներ զգուշացնում ենք, ասում ենք՝ խելքներդ հավաքեք, լեզվի մի տվեք, մեծ երկրների, որտեղ դու ունես շուկաներ, մեծ երկրների մեջ հակասության մեջ մի մտեք։ Մեծ երկրների հակասության կենտրոնում հայտնվելը խնդիր է առաջացնելու Հայաստանի համար։ Հիմա այդ խնդիրներին առերեսվում են եւ ինչ են ասում, ասում են՝ էս ընդդիմությունն է անում։ Ընդդիմությունն է Զելենսկուն հրավիրել Հայաստան, ընդդիմությունն է այդ հիմար հայտարարությունները արել Հայաստանի տարածքից, ընդդիմությունն է քայլեր անում արտաքին քաղաքական ոլորտում, որոնք ուղղակի ուղղված են Ռուսաստանի դեմ, մենք ենք անում։ Մենք ձեզ զգուշացրել ենք եւ շարունակում ենք զգուշացնել, խելքներդ հավաքեք։ Դուք ստեղ կառավարություն եք այս ժողովրդի համար, այս ժողովրդի շահերը սպասարկելու համար։